Ողջույն բոլորին, այսօր կխոսենք HIV վերիֆիկացման մասին։ Միշտ այս ալովակի հիմնական մասին անցնել եք, խնդրեմ բաժանորդագրվել ալիքին, սեղմել լայքի կոճակը։ Շնորհակալություն եմ հայտում 2000 բաժանորդի հատման համար, սա բոլորի ձեռբերումն է։ HIV վերիֆիկացման վերաբերյալ տեսողովակ արդեն ունեմ ալիքում, 12000 դիտում ունի այդ տեսողովակը։ Այսօր փորձեմ խոսել բոլոր մանրամասներից, ինչպես է կատարում վերիֆիկացումը, որտեղ այն դիմորդները, ովքեր ցանկանում են վերիֆիկացնել, միշտ դիմում են, ինչպես է կատարվում, արդյոք չի խափանվի իմ դրամապանակը։ Եվ ես պատասխան տալիս եմ բոլոր իհարկե դիմորդներին, բայց խնդիրը նրանում է, որ ցանկանում եմ նաև ներկայացնել նոր դիմորդների համար, ովքեր կցանկանան վերիֆիկացնել իրենց HIV դրամապանակները կամ այն մարդիկ, ովքեր վերիֆիկացրել են այլ եղանակներով, ինչպիսի խնդիրների առաջ կարող են կանգնել։ Վերջին շրջանում հայկական տիրույթում YouTube-ի և ոչ միայն տարածում են տարբեր տեսողովակներ, որ վերիֆիկացնում են, որ գրավների գրանցամատյանով և այլ եղանակներով, գրավների գրանցամատյանը դա Register Zalogov կայքն է, որը կա նաև համացանցի տիրույթներում տարբեր։ Խնդիրը նրանում է, որ գրավների գրանցամատյանը դա Ռուսաստանի պետական ծառայությունն է, և դա բոլոր Ռուսաստանի գրավատների միասնական թվային տարբերակն է, թվային համակարգն է, որտեղ պահպանվում են այն մարդկանց տվյալները, ովքեր գրավ են վերցրել որևէ գրավատնում։ Թվում է, թե խնդիր չկա և կարելի է վերիֆիկացնել, ստանալ HIV դրամապանակ հաստատվելու մակարդակի, բայց խնդիրը նրանում է, որ Ռուսաստանի Դաշնության Սահմանադրության համաձայն այդ տվյալների օգտագործումը, որոնք գտնվում են բաց բոլոր մարդկանց համար, պարզապես բրաուզերով մտնելով կարող եք այդ տվյալների հասանելիություն ստանալ, օրենքով պատժելի է։ Եթե ցանկանում եք այդպիսի խնդիրների առաջ կանգնել և կատարել վերիֆիկացում առանց վտանգելու ձեր գործունեությունը համացանցում, ապա դիմեք ինձ և ես հենց հիմա նաև կներկայացնեմ, եւ ինչու եմ ես առաջարկում վերիֆիկացնել դրամապանակը հենց ինձ մոտ։ Հետեւյալ ուրեմն պատկեր կարող եմ ներկայացնել վերիֆիկացման մեխանիզմ, որը ես եմ կատարում։ Ներկայացնեմ նախ ինչպես է HIV-ին վերիֆիկացնում դրամապանակները, HIV դրամապանակի ուրեմն սերվերն է, HIV դրամապանակը հարցում է կատարում Դաշնային ռեսուրսին, ուղարկելով այն բոլոր տվյալները, որոնք գրվում են վերիֆիկացման ժամանակ, անուն, ազգանուն, հայրանուն և այլն։ Դաշնային ռեսուրսը դա նույնպես պետական ծառայություն է, որի ենթակայության տակ կան տարբեր տվյալների բազան։ Եվ այդ տվյալների բազայից մեկը շատ կարևոր Ռուսաստանի Հանրապետության քաղաքացիների տվյալների բազան։ Դաշնային ռեսուրսը ուրեմն միջանկյալ դեր է կատարում այս հատվածում, և արդյունքում, եթե դաշնային ռեսուրսը չլիներ և միայն ՌԴ քաղաքացիների տվյալների բազան լիներ, HIV-ին շատ ձևափոխություններ կարող էր կատարել, և քանի որ այս բազան շատ կարևոր է, այդ պատճառով դաշնային ռեսուրսը միջանկյալ դեր է կատարում։ Դաշնային ռեսուրսը տվյալների բազայում ստուգում է այդ քաղաքացու տվյալների առկայությունը։ Եթե այդպիսի քաղաքացու տվյալներ կան, դաշնային ռեսուրսը ոչ թե վերադարձնում է այդ տվյալները, այլ պատասխանում է, կա արդյոք թե ոչ։ Եթե կա, HIV դրամապանակը ստուգում է։ Եթե այդ քաղաքացու տվյալներով չկա այլ դրամապանակ վերիֆիկացված, ապա այդ քաղաքացու տվյալները կոպիտ ասված միացնում է ձեր դրամապանակին, և արդյունքում ձեր դրամապանակը դառնում է այդ ՌԴ քաղաքացու սեփականությունը։ Եվ եթե պարզվի, այսինքն պարզի այդ քաղաքացին, որ իր անունով կա այսպիսի դրամապանակ, կարող է շատ հեշտությամբ իր դրամապանակը դարձնել, և եթե նույնիսկ դուք ունենաք այդ HIV դրամապանակում մեծ գումարներ, չեք կարողանա դրանք ստանալ, ինչքան էլ դուք եք դա աշխատել կամ որևէ կերպով ստացել։ Այս խափեության մեջ եք ընկնում և փորձում եք վերիֆիկացնել այլ եղանակներով, ներկայացնեմ իմ վերիֆիկացման մեխանիզմը, որը բավականին բարդ իրականում կառույց է։ HIV դրամապանակը հարցում է կատարում դաշնային ռեսուրսին նորից, բայց բացի դաշնային ռեսուրսից կարողանում ենք նաև այս կապից ստանալ տվյալները, որոնք ուղարկում է HIV դրամապանակը միջանկյալ սերվերը։ Միջանկյալ սերվերը մեր ենթակայության տակ է։ Միջանկյալ սերվերը ՌԴ քաղաքացիների տվյալների բազայի հետ չի կարող որևէ կապ հաստատել, որովհետև դաշնային ռեսուրսն է միայն կարողանում այս տվյալները կառավարել։ Դաշնային ռեսուրսը ստանում է տվյալները, նորից ստուգում է կատարում քաղաքացիների տվյալների բազայում, բայց խնդիրը նրանում է, որ
միջանկյալ սերվերը կարողանում է տվյալը ստանալ տվյալների բազայից, այսինքն սա է իրականում կարևոր փաստը, այսինքն միջանկյալ սերվերը դաշնային ռեսուրսի հետ կապ չի ունենում, բայց դաշնային ռեսուրսն է կարևոր, ուրեմն ապարատը այս ընթացքում կապ չունենալով կարողանում է քաղաքացիների տվյալների բազայից որևէ տվյալ ստանալ։ Քանի որ մեզ այս միջանկյալ սերվերին պետք չէ որևէ տվյալ այստեղից, մեզ պետք է պարզապես իմանալ կա արդյոք այդպիսի տվյալ թե ոչ, միջանկյալ սերվերը պարզապես այդ տվյալները ստանում է քիվի դրամապանակից, եւ եթե կա այդպիսի տվյալ, միջանկյալ սերվերը փոփոխում է այդ տվյալները տարբեր ալգորիթմներով, այսինքն այնպիսի ձևով է փոփոխվում, որ այդպիսի քաղաքացու տվյալներ պարզապես չկան քաղաքացիների տվյալների բազայում, այսինքն մեր միջանկյալ սերվերի խնդիրը նրան մեկանում ստեղծել այնպիսի տվյալներ, որոնք չեն լինի քաղաքացիների տվյալների բազայում։ Միջանկյալ սերվերը այդ տվյալները գեներացնելուց հետո վերադարձնում է քիվի դրամապանակին, քիվի դրամապանակը չգիտի որտեղից է այս տվյալը դա, այսինքն վերադարձվել, այսպիսով միջանկյալ սերվերից վերադարձված տվյալները քիվի դրամապանակը ստուգում է, եւ քանի որ այդ տվյալները գեներացված են եւ որևէ ռեալ մարդու տվյալներ չեն, քիվի դրամապանակը այդ տվյալները միացնում է ձեր դրամապանակին, արդյունքում ձեր դրամապանակը կարող եք լիարժեք օգտագործել, եւ որևէ ժամանակահատվածում դուք խնդիր չեք ունենա որ մտածելու, կարող է ինչ-որ մարդ փորձի իմանալ այդ դրամապանակի առկայության մասին, որը բավականին հեշտ է, եթե վերիֆիկացում է անցել, եւ այսպիսով որևէ գումարի կորուս չեք ունենա։ Քիվի դրամապանակի վերիֆիկացումը 1000 դրամ է, 1 տարի առաջ տեսալովակի ժամանակ 500 դրամ էր։ Եթե կցանկանաք վերիֆիկացնել դրամապանակը, դիմեք ինձ Instagram-ին կամ Telegram-ին, անպայման կօգնեմ վերիֆիկացնել, ինչպես նաև կպատասխանեմ գումար աշխատելու վերաբերյալ հարցերին։ Հնարավոր հետևանքների համար ես կգրեմ պատասխանատվություն, բոլոր խնդիրները, եթե առաջանան, ես առանց ավելյալ վճարների լուծում եմ եւ ձեր դրամապանակը չի տուժում վերիֆիկացումից։ Շնորհակալություն, հաջողություն եմ աղթում գումար աշխատելու մեջ։